արձագանքի համար։ Հաջորդ հարցի համար Գառնիկ Դանելյան, համեցեք։ Ուրեմն 18 թվականից սկսած մեր հայրենակիցները տարբեր տիպի խոստումներ են լսում, եւ այդ խոստումները, որ տրվում են ամեն անգամ, եւս մեկ անգամ համոզվում ենք, որ այն խոստումները, որ տրվել են ես 7 տարիների ընթացքում, նախ ոչ մի խոստում էլ չեք կատարել, պարոն Փաշինյան։ Դրանից հետո արհավիրք է բերել մեր ժողովրդի գլխին, հետո գնացել եք ընտրությունների մի ծրագրով, որ Շուշի Հադրութ պիտի դեօկուպացնեք, դեօկուպացիայի հարց, անջատում հանուն փրկության եւ այլն։ Ուրեմն մի Արցախ էս պահին գոյություն չկա, քիչ չի։ Դուք մի հատ էստեղից գալիս եք, հայտարարում եք, որ Արցախի հարց չկա։ Հազարամյակներով որ այդ մարդիկ, մեր հայրենակիցները ապրել են այնտեղ, չկա։ Հիմա նորից էլի ընտրություն կլինի, էլի կգնաք կմանիպուլացնեք, տարբեր բաներ կասեք, կխոսաք, կասեք իրական Հայաստանից ենք խոսում, բայց այդտեղ էլ ճիշտ չեք կլինի, էլի կխաբեք։ Ինչ վերաբերվում է մեր սահմաններին, որ ասում եք, դե դատապարտեիք, ասեիք զինվորականներին, դե գյուղի օրինակը ամենացցուն օրինակն է։ Վերջերս տեղի ունեցած, շատ ուրեմն շատ տարիներ առաջ չի տեղի ունեցել, երբ որ սահմանապահ զորքերը եւ ՊՆ-ն իրարից տեղյակ չէին։ Դուք դրա մասին շատ լավ գիտեք։ Եվ մեղավորությունը ստեղ գցել ընդդիմության վրա, ես դրա լոգիկան չեմ հասկանում։ Դուք ձեր մեր ներսում չեք կարող հասկանաք աջ ձեռը որտեղ է, ձախը որն է։ Իրար հետ չեք կարողանում, այդ ստրուկտուրաները չեն աշխատում։ Եվ դրա պատասխանատվությունը կրում եք դուք։ Եվ հերիք ա մեզ սովորցնեք ինչ ուտել, ինչ քշել, ինչ հագնել, ինչ սովորել։ Հոգնել ենք արդեն դրանից։ Կամ ինչն ա պետք, ինչը չի պետք, իրական, ոչ իրական։ Դուք արդեն հասել եք նրան, որ հեսա երկու նիստ հետո կարող է կաթողիկոսի պարտականություններն էլ վեկալեք ձեր վրա։ Հարցս հետևյալն է, սահմանազատման, սահմանագծման այս գործընթացը որ կա, որ ասացիք սկսվում է այդ գործընթացը, ինչ փուլում է։ Շնորհակալություն, հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք։ Պարզվեց դրա համար էր սրբազան պայքարը, էլի տենց։ Շնորհակալ եմ, պարոն Դանելյան, հարցի համար։ Սովորաբար հոգնածների համար մի պրոցեդուրա կա, այդ հանգստանալն է։ Հոգնած եք, հանգստացեք։ Ինչ ձեզնից եք հոգնել, ինձնից հանգստացեք։ Եթե հոգնել եք ինձնից, ինչ եք հարց տալիս։ Հարց մի տվեք, որ ավելի չհոգնեք, որովհետև իմ պատաս ինչ ասեմ։ Աշխատա։ Դե ինչ ասեմ։ Պարոն Դանելյան, ձեր հարցին հատվածներին, որոնց տասնյակ անգամ անդրադարձել ենք, չեմ կարծում, թե նորից անդրադառնալու կարիք կա։ Ինչ վերաբերում է սահմանազատման գործընթացին, հանձնաժողովները աշխատում են, հայտարարությունները արել են, հրապարակային են, ինչ որ պիտի անեին, այսինքն ինչ որ արդեն համաձայնեցված է եւ հրապարակվել է, եթե նոր բան կլինի հրապարակելու, կհրապարակվել։ Գործընթաց կա, աշխատում են, բայց դեռևս հրապարակելու բան չկա։ Թե չէ կհրապարակեին, հակառակ դեպքում իմաստ չուներ Արձագանք։ չհրապարակել։ Ուրեմն, տեսեք, ես մեկ անգամ եւս ուզում եմ մեր սիրելի հայրենակիցների համար արձանագրել, որ քիչ առաջ դուք ասեցիք, որ գիտեք, որ ժողովուրդը ուզի, անպայման կգա ու ինձ կհեռացնի։ Ես համոզված եմ, որ անգամ հարյուր հազարավոր մարդիկ էլ փողոցում լինեն, դուք գնացող չեք։ Դուք գնացող չեք։ Հա, քիչ առաջ էլ հանրահավաքի քիչ էր մնում, ժամ էլ ասեք, որ ժամին պիտի տեղի ունենա հանրահավաք, բայց դուք գնացող չեք, պարոն Փաշինյան։ Ես բազմաթիվ, ուրեմն, ցույցերի, անհնազանդության ակցիաների մասնակից եմ եղել, իմ մաշկի վրա զգացել եմ, էլի, այդ ռեպրեսիոն համակարգը, որ սկսվում է, ոչ մեկին չի խնայում, որ ասում եք ժողովրդավարության բաստիոն, թողեք մարդիկ իրանց կամարտահայտություններ անեն, խոսան, ժողովրդավար երկիր լինի, որ իրա կարծիք արտահայտող մարդը չհայտնվի, էլի, ինձնից ձախ։ Այ սրա արդյունքում ունենք այն ինչ որ ունենք։ Ինչ ասեմ։ Շնորհակալություն, պարոն Դանիել։ Բան չունեմ ավելացնել։ Շնորհակալություն։ Քրիստինե Վարդանյան, համեցեք։